ես ձեզ պարս ճակատով ձեր առաջ հանդես գալու համար ընտրություններից առաջ վայր եմ դրել պատգամավորական մանդատը, որ ասեմ ժողովուրդ ջան, նայեք, պատգամավորի մանդատը ավելի բարձր է, քան ավականունը, բայց ես ավելի բարձրի աթոռի մանդատը դնում եմ, որպեսզի ցույց տամ, որ այդ ավելի ցածրի համար չեմ պայքարում. Սա կարծում եմ այն նվազագույն երաշխիքն է, որով ես կարող եմ պարզ ճակատով հանդես գալ, ասեմ, որ սա աթոռակրիչ, աթոռակրիչ մնում է հիմա հանգիստ, նստած կլինեի ազգային ժողովում, ու որևէ քայլի չէի դիմ։ Ես մանդատը դրել եմ, որ նախապես ասեմ, ժողովուրդ ջան, այս աթոռը դնում ենք մի կողքի, իրար հետ գնում ենք իրավիճակը փոխելու։ Հավատում եք, շատ լավ, չեք հավատում, ձեր իրավունքն է, բայց ես իմ քայլը արել եմ, որպեսզի ռիսկը ձեզանից քայլ պահանջեմ։ Նիկոլը շատ բաներ էր խոստանում ժողովուրդին, որ պետք է անել։ Մենք բոլորս գնացինք եւ ընտրեցինք իրան, ես ուեցի։ Բայց այսօրվա դրությամբ Նիկոլն էլ արեց, որ 5000 զինվոր մեղք կոտորվեցին շատ իզուր տեղը։ Ես հիմա չգիտեմ, մեր վիճակ էն վիճակն ա, որ հիմա ժողովուրդ ահավոր վիճակի ա։ Ես չգիտեմ հիմա ում հավատամ, ինձ հավատամ, թե ինչ որ մեկին հավատամ, ո՞տե մեր ժողովուրդը մեղք է, Էրիկա է ժողովուրդին հանգիստ թող այդ պիքի։ Այրիկա, հանգիստ, նորմալ, մի ուզ, մի ուզ է։ Ժողովուրդ ջան, նայեք ամենակարևորը, ով է ասում, ինչ է ասում, ինչ ճանապարհ է անցել։ Ես ձեր բոլոր մտահոգությունների կիսում։ Ինչպես ա ձեր ասում։ Էլվիրա։ Էլվիրա ջան, նախնին ձեր ամենակարևորը, եւ երկրորդը նայեք ովքեր են եւ ինչ են ասում։ Դա ամենակարևորն է։ 18 թվականի Նիկոլը եկավ, խափեց, գողացավ մեր ժողովրդի հույսերը, սպասումները, արդարացի ցանկությունները, ու հիմա դարձան ավելի բետար թալանչիներ, քան խոսում էին այդ նախնիների պահով։ Եվ ի վերջո բերեցին այս պատերազմը ու պարտությունը մեր այս զոհերը մեր։ 5000 զինվոր կողմ։ Մենք հիմա այդ ամենը փոխելու նպատակով ենք։ Ինչի համար, ինչի համար։ Ժողովուրդ ջան, առաջարկում եմ ծափահարել Էլվիրային։ Այո։